Ուրկը Ղարաբաղը, համեր գինարի բալա, եկել ենք շարժ ենք, թապ տանք ասեք քանի բալա, Ստեփանակերտում կանցերտ, բարձր պարացեն, սախ կայֆոտ ոչ մի դեպոշ գորշ չունենք մեկ դրանց հետ, ապրիլի 16 հետ օրը համերգ պարսվեց, մի քանի հոգի կազմը, վեց հյուրերով մեր կազմը, վեց չկա տես մեկը, որ կդուրը դեմը փակեն, բայց նայի ճուշանաս տեղերը սամանապակեն, 350 կիլոմետր կտրե աբեկել ենք, ռեպի զարգացման ուղղությունը Ղարաբաղ թեքել ենք, ով ասում է Հայաստան ռեպ չկա, էդի հերքել ենք, էդ օրը կհամոզվեք, որ ռեպը ամրապնդել ենք, սկը Հարի դե դու զգապ է ռեպի պասուղի եթերով կես տամապ է Ես որ նախանձիս տեսլիքը սրտեր են պապախում Որտև վիրկերը համերկ են տնում Ղարաբաղում Կաստու Կպնենք ապե Ղարաբաղ արի մեզի հյուր լսում ես ընձի դուք եմ մատախախապե Սգն Ղարաբաղը չկա ոչ մի վախապե Տոնս վեկա նախապե սարի ռեպիս խախտես Հրավիր եմ ձեզի պարատի չկա ստե պարատի արի մեր մոտ պարընտրի Ընտրությունը գոնա ռեպը սուրի սոնա Ապե ռեպը սոլա բոլա կես տալիս է մնացածը ապրիլի 16-ին Պլակատը մեր Ղարաբաղի կենտրոնում կպցրին ծրին ապե նյութը էտ օրը լիքը մարդ հավ կպի լավ կլնի Հաստատ ապե ապե լավ կլնի Հոգ ստարձա մորացի արի մեզի միացի կողով միտեն ծանցի Մտքերը սահարուս տեկա Ղարաբաղին ձել ասեցին բարի գալուս